Ըստ Snowden-ի փաստացի ստացվում էր, որ այդ գործակալությունը անմիջապես մուտք ուներ, եւ միգուցե ունի Facebook-ի սերվերները եւ կարողանում է անմիջապես տեղեկատվություն քաղել մարդկանց վերաբերյալ սկսած նամակագրություններից, այնպես էլ մարդկանց կապերը։ Իմ ինֆորմացիան պետք է հասանելի լինի ինչ-որ մեկին։ Եթե իմանամ, որ է տենց է, հաստատ չեմ օգտվի։ Ճիշտ կլինի օգտատերի թույլտվություն փոխանակվեն, այլ դեպքերում ինձ թվում է օրենքի խախտում կլինի։ Դեմ եմ էլի, որ ինչ-որ երրորդ անձ խոսքի իմանա թեկուզի միշնչին սովորական խոսակցության մասին։ Իմանում եմ, թող իմանան, տենց ես մինչեր չեմ խոսում։ Թաքցնելու բան չունեմ։ Ինչ ունենք թաքցնելու։ Facebook-ը գովազդատուներին փոխանցում է մեր անձնական տվյալները։ Մեր տվյալները օգտագործում են գովազդի համար։ Սովորական պարաշուտ է, երբ ես ցատկեցի, մոտ 2-2.5 վայրկյան գահավիժել եմ։ Վազգեն Յուրիկի Խաչիկյանի նկատմամբ որպես վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 12 տարի ժամկետով, անձնական գույքի բռնագրավմամբ։ Դատական նման որոշումը կանխատեսելի էր, բայց բավական անհիմն։ Վրացի պարաշուտիստի անհաջող թռիչքը, Վազգեն Խաչիկյանի դատավճիռը, Լևոն Հայրապետյանի խափանման միջոցը եւ շաբաթվա այլ ուշագրավ իրադարձությունները։ Լևոն Հայրապետյանը դիմանում է, հաշվի առնելով, որ նա 65 տարեկանում այնքան հիվանդություն ունի, որ 3 մարդ չէին դիմանա, կարելի է ասել, որ լավ է։ Վաղը, ուղիղ ժամը 22-ին, Իրաքնորյա հորիզոն, վիրտուալ եւ իրական կյանքի դառը պտուղների մասին։